Բարի լույս, ազատությունը սկսում է աշխատանքը ուղիղ եթերում։ Այսօր ժամը 18-ին խորհրդարանում ավարտվում է վարչապետի թեկնածուների առաջադրումը, ազգային ժողովի խմբակցությունները մինչև այս պահը, ինչպես եւ հայտարարել էին, թեկնածու չեն առաջադրել։ Այդուհանդերձ բացառված չէ, որ ելքը Նիկոլ Փաշինյանին առաջադրի ձևականորեն չընտրվելու պայմանով, եթե իրավաբանները վարչապետի աշխատակազմ ներկայացնեն հիմնավոր փաստարկներ։ Սահմանադրության մեջ հստակ նշված չէ, անհրաժեշտ է քվեարկություն, իսկ դրա համար նաև թեկնածուի առաջադրում, որպեսզի խորհրդարանը լուծարվի, թե ոչ։ Եթե վաղը ազգային ժողովի նիստում վարչապետ չընտրվի, 7 օր հետո անցկացվելու է նոր ընտրություն, եւ եթե տապալվի նաև վարչապետ ընտրելու երկրորդ փորձը, ապա ազգային ժողովն արձակվելու է իրավունքի ուժով։ Մինչ այդ մեկնարկում է ազգային ժողովի հերթական նստաշրջանը, օրակարգում 13 հարց է ընդգրկվել, բայց խորհրդարանի միջանցքներում դեռ տաք է 3-վա թեման։ Արտահերթ նիստում տապալվեց ընտրական օրենսգիրքի ընդունումը, որով դեկտեմբերին նախատեսված արտահերթ ընտրություններին ընդառաջ վերածվելու էր ռեյտինգային տարածքային ընտրակարգը։ Կառավարության ներկայացրած նախագծին կողմ քվեարկեց 56 պատգամավոր, մինչդեռ անհրաժեշտ էր առնվազն 63 ձայն։ Ընդ որում հանրապետականից բացի չքվեարկեցին նաև Դաշնակցություն եւ Ծառուկյան խմբակցության որոշ պատգամավորներ, այդ թվում հենց Գագիկ Ծառուկյանը։ Տեսականորեն կառավարությունը դեռ հնարավորություն ունի ընտրական օրենսգիրքը փոփոխել մինչև ընտրությունները, դրա համար նորից հրավիրելով ազգային ժողովի արտահերթ նիստ ու նախագիծը դնելով քվեարկության։ Նիկոլ Փաշինյանը երեկ դիմելով ժողովրդին չանդրադարձավ այս սցենարին, տեղի ունեցածը որակելով սաբոտաժ։ Ըստ քվեարկությամբ ազգային ժողովը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ խորհրդանական արտահերթ ընտրությունները անխուսափելի են, եւ առանց խորհրդանական արտահերթ ընտրությունների մենք ուղղակի չենք կարողանա որևէ քայլ անել, որովհետեւ ըստ էության այսօրվա քվեարկությունը ցույց է տալիս իրերի իրական դրությունը, երբ խորհրդանական մեծամասնությունը եւ նրա կողմնակիցները ամեն ինչ անում են սաբոտաժի քաղաքականություն վարելու համար, եւ վերջին 2 շաբաթվա ընթացքում կամ վերջին 20 օրվա ընթացքում այդ մի քանի անգամ արդեն ակնհայտ երևաց։ Ինչ են ուզում սրանով նրանք անել, նրանք հույս ունեն, որ այս ճանապարհով խորհրդանական արտահերթ ընտրությունները կկարողանան վերածել ռևանշի գործիքի։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ ըստ էության, եթե անգամ արտահերթ խորհրդանական ընտրությունները տեղի ունենան գործող ընտրական օրենսգրքով, դա միևնույնն է որևէ բան չի փոխում, որովհետև ժողովրդի հաղթանակը անխուսափելի է, եւ ժողովրդի հաղթանակը որևէ մեկը չի կարող նրա ձեռքից վերցնել։ Վերադարձ անցյալին չկա եւ չի լինելու։ Եվ ինչպես արդեն նշեցինք, մեկնարկել է ազգային ժողովի հերթական նստաշրջանը, այս րոպեներին խորհրդանի խոսնակ Արա Բաբլոյանը ներկայացնում է օրակարգը։ Հասարակության առջև մեղանչելով, նկատի ունեմ առաջին հերթին նախկին քաղաքական մեծամասնություն հանդիսացող հանրապետականին բերել արագ հնարավորինս ինտենսիվ կերպով նոր ընտրական օրենսգիրք անցկացնել։ Ես բացահայտ հայտարարում եմ, այնինչ երեք տեղի ունեցավ, դա հնարավորություն է հանրապետականի համար փոքրատիվ խմբով մասնակցելու արտահերթ ընտրություններին հին ընտրակարգով, բերելով բոլոր փողային պարկեր բացող տղերքին տեղերում, ապահովել ռեյտինգային ընտրակարգով ձեներ, սահմանապակել 4% անոց անցողիկ շեմով 4 խմբակցությունների համար անցնելու հնարավորություն ու նորից խորհրդարանում ապահովել հանրապետականի լուրջ զգալի թվով ներկայություն։ Սրա թեմա անմիջապես Պարոն Օրիխանյան, դուք հիմա ցանկանում եք, որ ես պատասխանեմ այն, ինչ որ իրականությունն է։ Շատ լավ։ Այն ժամանակ կցանկանայի, որպեսզի ոչ միայն ազգային ժողովը, այլ ամբողջ մեր բնակչությունը գնահատեր ավանտյուրան որտեղ է։ Նախ, որպես ազգային ժողովի նախագահ, ես տվեցի բոլոր հնարավորությունները, որպեսզի
այն մարդիկ եւ այն խմբակցությունները, որոնք հայտարարել էին, որ կաջակցեն արտահերտ ընտրություններին պատշաճ անցկացնելու առումով, ունենային հնարավորություն գային այս դահլիճ եւ մասնակցեին քվեարկությանը, ոչ միայն քվեարկությանը, այլ եւ օրենքի քննարկմանը։ Ունենալով 69 մարդ, որոնք հայտարարել էին իրենց համաձայնությունը աջակցելու պատգամավոր, այստեղ մասնակցեցին ընդամենը 57-ը, այն էլ իմ կողմից տրված հավելյալ ժամանակի հաշվին։ Մենք ընդամենը 50 մարդ ունենք, չէին կարողանում նույնիսկ նիստը սկսեինք։ Եվ այդ առումով նորից ուզում եմ շեշտել, երևի թե միայն ազնիվ եղավ մի խմբակցություն, որը ի սկզբանե հայտարարեց, որ համաձայն չէ, եւ մինչեւ վերջ մնաց ոչ համաձայն։ Դա հենց հանրապետականն էր։ Եթե ուզում եք քննադատեք կամ չքննադատեք, կարող եք քաղաքական առումով քննադատել, բայց ազնվության առումով եկեք լինենք ազնիվ, 69 մարդ հայտարարել են պատգամավորներ, որ կաջակցեն, նրանցից ընդամենը 57-ը ներկա եղան։ Բարի եղեք գալ մասնակցել 69 պատգամավորով եւ պատշաճ ձևով քվեարկել, անցկացնել այդ նախագիծը, որի համար տրված էր բոլոր հնարավորությունները։ Ավարտեցիք, պարոն Բաբու։ Հարցերն ավարտվեցին, հարգելի գործընկերներ, այժմ ասում ենք մտքերի փոխանակությանը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրվել են 3 պատգամավորներ, Նաիրա Զորաբյան, առաջ։ Միացրեք, Նաիրա Զորաբյանի խոսափ։ Պարոն Բաբլոյան, չեմ կարծում, որ այդպես վրդովելու կարիք կա, այսօր Ծառուկյան դաշինքը ելքի մեր գործընկերների հետ նախաձեռնում է ստորագրահավաք, ինչպես ԱԺԿ կանոնակարգ օրենքն է պահանջում, 2 շաբթի օրը արտահերտ նիստ գումարելու, օրակարգում կրկին լինելու է ընտրական օրենսգրքի փոփոխությունը, եւ հորդորում եմ հանրապետական կուսակցության մեր գործընկերներին, որ 3 ամբիոնից նշում էին, որ նոր ընտրական օրենսգիրքը շատ ավելի արդար եւ շատ ավելի գրագետ ընտրական ընթացակարգեր է սահմանում, չէ բոյկոտել, չտանել սադրանքների, ներկա լինել եւ մասնակցել ընտրական օրենսգրքի քննարկմանը։ Վստահ եղեք, որ բոլոր այն պատգամավորները, որոնք ի սկզբանե իրենց համաձայնությունը տվել են նոր ընտրական օրենսգրքին, անպայմանորեն լինելու են եւ քվեարկելու են։ Կոչեմ անում բոլորին, բոլոր նրանց, ովքեր ուզում են, որ մեր երկրում տեղի ունենան արդար ընտրություններ, այնպիսի ընտրական օրենսգրքով, որ այնուհետև ընտրությունների վստահելիության խնդիր չի առաջացնելու, միանան այսօր քիչ անց սկսվող ստորագրահավաքին 2 շաբթի օրը արտահերտ նիստ հրավիրելու։ Շնորհակալ եմ։ Հաջորդ ելույթ Իրան Ուրիխանյանին, միացրեք պարոն Ուրիխանյանի խոսափողը։ Հարգարժան գործընկերներ, այնքան ինչքան ես եմ պայքարել հանրապետականի մենիշխանության դեմ այս դահլիճում, երևի դա կհիշեն միայն քաղաքացիական պայմանագրի իմ գործընկերները առաջին հերթին, եւ ինձ համար զարմանալի է, որ մեր ԿՊ-ի հարգարժան գործընկերները վարչապետի գլխավորությամբ երեք հայտարարում են, թե ազգային ժողովը պիտի որոշի, որ ընտրական օրենսգրքով գնա իրենց համար միևնույնը, իրենք մեկը անցողիկ են։ Եկեք, խնդրում եմ, բևեռեք ձեր ուշադրությունն այն հանգամանքի վրա, որ պետք է անցողիկ հնարավորություններ ստեղծել ընդհանրապես երկրում բոլորի համար հավասարապես, ոչ միայն ԿՊ-ի համար։ Եվ սա նշանակում է, որ կրկնում եմ, հանրապետականի պատգամավորներն էին, որոնք որ դարձել են հանգարցակի հրեշտակիտ պես հեղափոխական, գնում են իշխանության դռների առջև, երդումներ են կազմակերպում իրենց համար, այլևս հեղափոխությանը նվիրյալների կերպարներով ու հնարավորություն են ստեղծում միևնույն ժամանակ եւ ձեր գործընկերներ եւ մեր թիկունքի հետևից նորից ռեյտինգայինով, նորից նախկին ընտրակարգով, նորից հիմար ձևով
ճողոպրելու խորհրդարան։ Հարգարժան ազգային ժողովի նախագահը լավ տեղյակ է, թե որ պատգամավորները որտեղ էին գտնվում և ինչու չէին մասնակցում երեք քվեարկությանը։ Բերեք, փոխեք այս ընտրական օրենսգիրքը, հերիք է այս խաղերը անել, հերիք է նորից ՀՀԿ-ին խորհրդարան մտցնելու ձև ստեղծել։ Եվ նորից կրկնում եմ, ԿՊ-ի մեր գործընկերներին կոչեմ անում օգնել ժողովրդին։ Արփինե Հովանեսյան։ Հարգելի գործընկերներ, անկեղծ ասած, ցանկանում եմ մի քանի հստակեցում կատարել երեկվա հանրապետականի դիրքորոշման և առհասարակ ընտրական օրենսգրքի փոփոխության հետ կապված քաղաքական ուժերի դիրքորոշման կայունության անհրաժեշտության հետ կապված։ Կայունությունը քաղաքականության մեջ առհասարակ չափազանց կարևոր հատկանիշ է, հատկապես քաղաքական գործիչների բանավոր խոսքում և դիրքորոշման մեջ։ Բայց իմ գործընկեր Տիգրան Ուլիխանյանը այնքան սպառիչ էր իր ձևակերպումների մեջ, որ ինձ թվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները երևի իրենց դիրքորոշումն արտահայտեն, չափազանց համապարփակ ներկայացրեցիք իրականում, պարոն Ուրիխանյան, այն ամեն ինչ պետք էր ասել այս իրադարձության մասին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես էլ կօգտվեմ իմ արտահերտ ելույթի իրավունքից, կարճ երկու դիտարկում։ Իհարկե, քաղաքական ցանկացած ուժ իզորույ է և իրավասույ է իր սեփական քաղաքական գործունեությունը ծավալել, այդում բոյկոտ իրականացնել, բայց երկրում այնպիսի մի իրավիճակ է, որ այսօր հիմքեր են դրվում Հայաստանի հետագա 20-30 տարվա զարգացման համար։ Կստացվի դնենք ճիշտ հիմքեր, կունենանք ապագա, չի ստացվի, ներկուսակցական հարցերը անպայման պետք է ստորադասել պետական շահերին։ Կոչ եմ անում քաղաքական խորհրդարանի մեծամասնությանը անպայման գնալ, որպեսզի մենք նոր ընտրական օրենսգիրք ունենանք, որովհետև ինչպես ես երեկին ելույթում ասեցի, սա միայն ընտրություն կազմակերպելու խաղի կանոն չէ, սա ապագա իշխանության որակի բարելավման լրջագույն խնդիր է, որովհետև նորից եմ ուզում ասել, այստեղ կան գործընկերներ մեծամասնականով կամ ռեյտինգայինով ընտրված պատգամավորների 90%-ից ավելին 5 տարվա ընթացքում որևէ ելույթ չեն ունենում։ Այժմ ավարտվեցին ելույթները, հա, բերեցին, ուրեմն ելքը պատգամավորական խմբակցության անունից ձայն է խնդրում Լենա Նազարյանը, համեցեք տիկին։ Շնորհակալություն։ Անդրադառնալով մեր գործընկերների հայտարարությանը, ուզում եմ ասել, որ պարոն Ուրիխանյան, մենք ենք բերել այս նախագիծը, չէ, դու մեզ ասացիք, որովհետև մենք ենք նպատակ ունեցել հեշտացնել, պարզեցնել ընթացակարգերը քաղաքական այն ուժերի համար, ովքեր չունեն շատ հանրային աջակցություն, ովքեր փոքր են, նոր են ձևավորվում, և մենք խնդիր ենք ունեցել հենց այդ հարցը լուծել, քաղաքական դաշտը ընդլայնել, հնարավորություն տալ այլ կուսակցությունների նույնպես ազգային ժողով անցնել։ Եվ եթե նկատեցիք, երեք ելխմբակցության բոլոր պատգամավորները ներկա են եղել, գրանցվել են և կողմ են քվեարկել։ Դուք այլ խմբակցությունների պատգամավորների մասին ասեք, ձեր նաև նույնպես։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունն ավարտվեց, այժմ ձայնը տրվում է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանին, ազգային ժողովի 2018 թվականի հոկտեմբերի 23-ին գումարվող նիստերի օրակարգը ներկայացնելու համար։ Համեցեք, պարոն Բաբլոյան։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի… Ներողություն, ներողություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք օրակարգը պարոն Բաբլոյանը ներկայացնի։ Ազգային ժողովի 2018 թվականի հոկտեմբերի 23-ի գումարվող նիստերի օրակարգի նախագծի առաջի բաժնում ներառված են պարտադիր քննարկման ենթակա հարցերը։ Այս բաժնում ընդգրկված են 8 օրենսդրական նախաձեռնություն, որոնք հերթական նիստերի օրակարգում ընդգրկվում են առանց քվեարկության։ Երկրորդ բաժնում 5 հարց է ընդգրկված։ Տեղեկացնեմ, որ ազգային ժողովի խորհուրդը հոկտեմբերի 22-ի նիստում քննարկել է նիստերի օրակարգում նախագծերի ընդգրկման, դրանց քննարկման հաջորդականության և քվեարկության հաստատել դրանք։ Հարգելի պատգամավորներ, առաջարկում եմ երկրորդը քննարկել սահմանական դատարանի դատավորի ընտրության հարցը։
Հարգելի պատգամավորներ, պարոն Բաբլոյանին հերթական նիստերի օրակարգի նախագծի վերաբերյալ հարցեր տալու համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրում։ Հիշեցնեմ, ընդհանուր առմամբ օրակարգում ընդգրկվել է 13 հարց, ազգային ժողովի հերթական նիստը կներկայացնենք ուղիղ հեռարձակմամբ այս թողարկման ավարտին։ Նախագահ Արմեն Սարգսյանը մեկնել է Շվեյցարիայի Ժնև քաղաք մասնակցելու ՄԱԿ-ի առևտրի և զարգացման կոնֆերանսի համաշխարհային ներդրումային համաժողովին։ Նախագահը ելույթով է հանդես գալու համաժողովի շրջանակում կայանալիք գլոբալ առաջնորդների վեհաժողովում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն Ուկրաինայի դեմ տնտեսական պատժամիջոցների կիրառման հրամանագիր է ստորագրել, որպես նպատակ նշվում է Կիևի ոչ բարիդրացիական և միջազգային իրավունքի նորմերին հակասող գործողություններին հակազդելը։ Հրամանագրով Ռուսաստանի իշխանության մարմիններին հանձնարարվում է կազմել պատժամիջոցների, ինչպես նաև ֆիզիկական և իրավաբանական այն անձանց ցանկը, որոնց դեմ կիրառվելու են դրանք։ Հատուկ տնտեսական միջոցները կվերացվեն միայն այն դեպքում, եթե Ուկրաինան չեղարկի Ռուսաստանի քաղաքացիների և ռուսաստանյան ընկերությունների դեմ կիրառվող պատժամիջոցները, ասված է Ռուսաստանի նախագահ Պուտինի հրամանագրում։ Իրանի գերագույն դատարանը ուժի մեջ է թողել երկու խոշոր ֆինանսիստների մահապատժի դատավճիռը ապօրինի առևտրի և տնտեսության խաթարման համար։ Տեղական լրատվամիջոցները նրանց մետաղադրամների սուլթան են անվանել, ֆինանսիստները մոտ 2 տոննա ոսկի են կուտակել մետաղադրամների տեսքով, որոնք ենթադրաբար օգտագործել են իրանական արժույթի վրա ազդելու համար։ Շատ իրանցիներ ոսկու և այլ ներդրումների տեսքով փորձում են ապահովագրել իրենց ունեցվածքը իրանական ռեալի այս տարվա արժեզրկումից հետո, նվազեցնելով Միացյալ Նահանգների դոլարի նկատմամբ ռեկորդային ցածր մակարդակը։ Այս թողարկմանն այսքանը, Ազատության եթերը կշարունակի ազգային ժողովի հերթական նիստը, իսկ մենք կհանդիպենք ժամը 11-ին։